Село Ждановаган располагается на высоте 1985 метров над уровнем моря. В селе живут около 90 семей. Жители села живут повседневными своими проблемами. Плохие дороги, отсутствие природного газа, нет детского сада, нет спортивного зала для молодежи. Безработица. Самой важной и главной проблемой жителей является отсутствие природного газа и плохие дороги. Սաշկվեին մեր ճանապարհնի այն, որոնք մի ահավոր վիճակ են։ Շատ կուզենայինք գազ ունենայինք, որը մի ամեն տարի խոսքի դան, որ գազ քաշին, բայց չնքաշի։ Մենք կուզենք, որ երեխաների համար խաղահրապարակ եղնի, գյուղ գազ եղնի, աշխատանք չկա հիմնական, ապրելու միջոց չկա, մեկանասումներով այն էլ խոտն շատ քիչ է։ Անձամբ իծուն սոտուն իմ տնամերց։ Ում ձերնոր կալ հավ կաբրի, ումոր չկա չէ աբրի։ Ունոգ ես թոշագարում արդեմ, թոշագով կաբրիմ ես։ Ճանաբար տեսնիք ինչ է։ Մեկ են անկանցնի երձվի, պախչես որեց պոչին կուլ չէ դաս։ Жители села жалуются, что дорога в селе непроходима для транспорта. Жители круглый год топят печки кизяком. И все это еще больше затрудняет их жизнь.